Հիմնական հարցը, որ այսօր ցանկանում ենք քննարկել, Ղարաբաղյան հակամարտությունն է, թե վերջերս ինչ պատահեց ռազմաճակատում, ինչ եք կարծում, որն էր վերջին լարված բախումների պատճառը եւ ինչ որ բան ձեզ նախազգուշացնում էր, որ կարող է նման բան տեղի ունենալ։ Նախ պետք է ասեմ, որ այս օրերի ընթացքում ճակատում հարաբերական շեշտում եմ անդորը տիրում, օրինակ 3 չի առաջոր ադրբեջանցները 74 անգամ են խախտել, մենք պատասխանել ենք 12-ով։ Այս գիշեր ադրբեջանցները խախտել են 54 անգամ, մենք պատասխանել ենք 14-ով։ Նու մեր պատասխանները պակաս պայմանավորված են նրանով, թե ինչպիսի ինտենսիվությամբ եւ ինչ նշանակությամբ են ադրբեջանցները աշխատում, ուղղակի որպես տեղական։ Եթե այս թվերը մենք համեմատենք 4-օրյա պատերազմից առաջ ընկած ժամանակահատվածներում, ուղղորեն են եղել, որ ադրբեջանցները խախտել են 250 անգամ։ Իսկ ռազմական գործողությունների ժամանակ այդ 4 օրվա ընթացքում միայն խոշորաչափ արկեր երկու կողմից օգտագործվել է մոտավորապես 30,000-ի չափ։ Նա պատկերացում եք, ասենք, փամփուշտ, փոքրաչափ, ավելի փոքր տրամաչափի արկեր, նռնակներ, ինչքան օգտագործված կլինեն։ Ստույգ տեղեկություններ անշուշտ չունեինք, որ ապրիլի 1-ը կարող է այդպիսի իրադարձությունների սկիզբ դառնալ, եւ եթե իհարկե ունենայինք, ադրբեջանցիները շատ-շատ մեծ գորուստներ կգրեին, եւ այս մի քանի մետրը, որ իրենք գրավել են, դեռ չէին կարողանա գրավել։ Տեղի ինքնապաշտպանական բանակը ուներ տվյալներ, որ այդ երեկո սպասվում է էլի դիվերսիոն հետախուզական խմբի գործողություն ադրբեջանական, բայց որտեղ, որ հատվածում հայտնի չէր ստույգ, եւ դա 200 կիլոմետրից ավելի մի հատված է, պատկերացրեք, դժվար է կողմնորոշվել, թե որտեղ կարող են լինել այդ իրադարձությունները։ Եվ այսպես Հիսուսում եւ Հարավում գիշերը մեր ժամանակով ժամը 3-ի կողմերը դիվերսիոն հետախուզական խմբերը սկսել են աշխատել, բայց ինչպես հաջորդ օրը պարզվեց, կամ մի քանի ժամ հետո արդեն դիվերսիոն հետախուզական խումբ թափանցել էր մեր թիկունք եւ արդեն մոտենում էր Թալիշ գյուղին։ Նա Թալիշ գյուղում այդ խումբը հանդիպեց մեր բարեկային խմբին եւ մարդ բռնկվեց, եւ զուգահեռաբար արդեն նաեւ առաջին գծում ադրբեջանցները սկսեցին հարձակվել։ Սա էր տեղի ունեցել մարտերի ընթացքում անշուշտ։ Կոնկրետ հյուսիսային մեր ստորաբաժանումը չկարողացավ ամբողջովին առաջին օրը անցնել պաշտպանության, որտեղ պատկերացրեք այդ փոքրիկ հատվածում ինչպիսի հրետակոծություն էր տեղի ունենում, եւ ոչ միայն հրետակոծություն ուղղված էր առաջին դիրքերին, այլ նաեւ թիկունքերին, մեր զորքերի մշտական տեղակայման վայրին, քաղաքացիական բնակչությանը, եւ անհրաժեշտություն կար պատսպարել այդ մարդկանց։ Եվ արդեն մի քանի ժամ անց, առավոտյան 6:30-ին, այդպիսի հարձակումներ սկսվեցին ճակատի ողջ երկայնքով։ Մեծականակ հրետանու, տանկերի, անօթաչու սարքերի, ուղղաթիռների կիրառմամբ։ Բայց արդեն պաշտպանության բանակը հասցրել էր անցնել պաշտպանության, եւ որևէ տեղ ադրբեջանցները որևէ հաջողություն չունեցան։ Ակնհայտ էր իրենց նպատակը։ Նպատակը ընդհանրապես մեծ հաշվով մաքսիմալ իրենց ծրագիրը զինված ճանապարհով Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծումն էր։ Այսինքն դիվերսիոն հետախուզական խմբերի օգնությամբ եւ անմիջական ճակատում գտնվող զինվորների օգնությամբ պաշտպանության ինչ որ մի հատվածում ճեղք առաջացնել, այնուհետև այդ ճեղքով ռեզերվներ մտցնելով ծավալվել եւ հասնել առավելագույն հատվածին, որին կարող էին հասնել եւ ուլտիմատում ներկայացնել։ Նվազագույն ծրագիրը իհարկե որևէ տեղ հասնել մեծ հաջողությամբ, խորանալ մի քանի տասնյակ կիլոմետր, երևի շրջափակել մեր ստորաբաժանումներից մի քանիսը քաղաքացիական բնակչության, մեծ վնաս մեզ պատճառել, եւ այն ժամանակ մենք իրենց մտածելակերպով երևի կդիմեինք տարբեր ատյանների, տարբեր մարդկանց, դաշնակիցների, եւ կխնդրեինք ադրբեջանցիներին խնդրել կանգնեցնել գործողությունները ռազմական։
Բայց ինչպես ցույց տվեցին իրադարձությունները, ադրբեջանցիների պլանները ամբողջովին ձախողվեցին եւ մենք ունեցանք այն վիճակը, որ այսօր ունենք։ Իհարկե, իմ ասածները փաստացի որևէ քարտեզ չունեմ ադրբեջանցիներից արգրաված, որ այդ ամբողջ պլանը մշակված լինի, գրած լինի եւ այլն եւ այլն։ Բայց որոշ հանգամանքներ, փաստացի նյութեր հենց խոսում են այն մասին, ինչ ես ձեզ ասացի։ Օրինակ, ոչնչացված ուղղաթիռից պաշտպանության բանակի մարտիկները հանել են օթաչուների քարտեզները, որտեղ շատ հստակ նշված են նշանակետերը, որոնք պետք է խոցեին այդ օթաչուները, այդ ուղղաթիռը, եւ դա գտնվում է բավականին խորքում մեր պաշտպանության։ Երկրորդ օրը, երրորդ օրը գործողությունների ադրբեջանական որոշ լրատվամիջոցներ, որ մենք գիտենք, որ կազմակերպության ազդեցության տակ էին, տպագրում էին նյութեր, իբր Թալիշը իրենց մոտ է, իբր իրենց զինվորները Թալիշում են, իբր իրենց զինվորները Ֆիզուլիում են եւ այլն։ Սրանք բնակավայրեր են, որ Թալիշը միգուցե, բայց Ֆիզուլին ճակատից շատ մոտ չեն։ Այդ մասին են խոսում պաշտպանության նախարարության պաշտոնական հայտարարությունները, որ իրենք արդեն գրավել են մի քանի բնակավայրեր եւ իրենց զորքեր առաջ են շարժում հաջողությամբ։ Այսինքն մի տեսակ, իմ կարծիքով, կտրվել էր կապը լրատվամիջոցների կառավարողի ու նաեւ զորքերի կառավարողի միջեւ, իսկ նախնական պլանը երևի ծանոթ էր երկուսին։ Երբ ռազմական գործողությունները ավարտվեցին, որևէ տարածք զիջել եք, հստակ չէր, բոլոր տարածքները հետ վերցրեցիք, թե փոքր մի հատված մնաց ադրբեջանցիների ձեռքում։ Ակնհայտ էր արդեն 4-րդ օրը, երբ որ ռադար հաստատվեց, որ ադրբեջանցիները որոշակի հաջողություն ունեցել են մեր ճակատի, պաշտպանության բանակի ճակատի հյուսիսում եւ հարավում։ Նրանք շատ փոքր հատվածներ են, իրենցից որևէ այսպես նշանակություն չունեն, ստրատեգիական որևէ նշանակություն չունեն, եւ շատ հնարավոր էր, որ պաշտպանության բանակի մարտիկները ետ գրավեին նաեւ այդ դիրքերը, բայց լրացուցիչ կորուստներից խուսափելու համար նրանք այդ քայլին չգնացին։ Կարծում եմ ճիշտ կլինի այդ 4 օրերը բնութագրել որպես պատերազմ։ Դուք համաձայնվեցիք, որ դա պատերազմ էր, ոչ թե մի կողմի լուրջ ագրեսիա։ Ինչպես ձեռք բերվեց Կրակի դադարեցման պայմանավորվածությունը։ Ռուսաստանը ակտիվ էր, ռուսական միջամտություն տեղի ունեցավ հասնելու նրան, որ պատերազմը չշարունակվի։ Իրոք այդ 4 օրը ես չեմ համարում հրադադարի ռեժիմի խախտում, այլ համարում եմ 4 օրյա պատերազմ, որովհետև հրադադարի խախտում կարելի է համարել այն դեպքը, երբ որ կրակոցներ են հնչում մեկ կամ մի քանի հատ, երբ որ օգտագործվում են նախկինում կիրառված զենքերը եւ այլն։ Այսօր 4 օրվա ընթացքում կիրառվեցին շատ խոշոր տրամաչափ եւ ավելի զենքեր, այնպիսիք, ինչպիսիքն են Սմերչը, Տոսը, Լորը, իսրայելական, թուրքական խոշորաչափ, խոշորատրամաչափ զինատեսակներ եւ հրետանու բոլոր տեսակները, միջև 152 մմ ամաց։ Ինչ խախտման մասին կարող է խոսք լինել, եթե գործողությունների մասնակցում էին մի քանի 100 տանկեր։ Իսկ կանգնեցին իրադարձ գործողություններ հետեւյալ կերպ։ Մեր գլխավոր շտաբի պետին զանգարեց Ռուսաստանի գլխավոր շտաբի պետը եւ ասեց, որ ադրբեջանական կողմը համաձայն է դադարեցնել ռազմական գործողությունները։ Դուք արդյոք համաձայն եք ամսի 5-ին ժամը 11-ի դրությամբ դադարեցնել ռազմական գործողությունները։ Ինչ այդ Ադրբեջանի քաղաքական եւ ռազմական ղեկավարությունը երկու անգամ հայտարարել էր, որ նրանք պատրաստ են դադարեցնել ռազմական գործողությունները։ Ու մեր գլխավոր շտաբպետը ուղևորվեց Մոսկվա, Մոսկվայում հանդիպում եղավ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի գլխավոր շտաբպետերի, որտեղ զուտ բանավոր պայմանավորվածություն ձեռք բերվեց չկրակել։ Ինչու եմ ասում չկրակել, այլ չեմ ասում հրադադար, որովհետեւ մենք ասում էինք, որ
ոչ թե պետք է հրադադար հաստատել հիմա, այլ վերականգնել հրադադարը, որի մասին համաձայնագիր էինք կնքել 94 թվականին, ու նաև այդ համաձայնագիրը ամրապնդել էինք նոր համաձայնագրով 95 թվականին։ Եվ ինչպես տեսնում եք, մինչև հիմա պահպանվում է այդ պայմանավորվածությունները, թեև խախտումները շարունակվում են։ Բայց զորքերը ետքաշված չեն, հրետանին և տանկերը ետքաշված չեն, և ամենվարկյան կարող է կրկնվել այն, ինչ որ տեղի ունեցավ, և միգուցե ավելի մեծ մասշտաբներով։ Այդ պահից ի վեր Ռուսաստանը շատ ակտիվ է դիվանագիտական հարթությունում։ Սերգեյ Լավրովը Բաքվում էր, նա եկավ այստեղ առաջարկներով, դուք նրան հանդիպեցիք երեք Երևանում, նա առաջարկներ էր բերել, փորձելով լուծել այս հակամարտությունը, և արդյոք այդ առաջարկներում որևէ բան կա, որը կօգնի առաջ շարժվել բանակցություններում։ Չէ, ես կարծում եմ ճիշտ չի այդպես գնահատելը, ինչի համար, որովհետև Լավրովի այցելությունները նախապես պայմանավորված էին։ Ես երկու ամիս առաջ գիտեի, որ Լավրովը պետք է գար ապրիլի 21-ին Երևան, բայց մյուս եզրակացությունը կարծում եմ ճիշտ է, որ Ռուսաստանը ակտիվ այս ուղղությամբ, և Ռուսաստանը մշտապես ակտիվ է եղել բանակցային գործընթացում։ Ես վստահ էի, որ Լավրովը որևէ փաստաթուղթ կամ որևէ առաջարկություն այս պահին չէր կարող բերել, որտեղ Լավրովը շատ փորձված դիվանագետ է, և նա շատ լավ հասկանում է, որ քառորդյա պատերազմից հետո խոսել բանակցությունների մասին տրամաբանական չէ։ Եվ Լավրովը, և մյուս համանախագահ երկրների, և արտգործնախարարները, և նախագահները հստակ գիտեն, ով է գործողություններ սկսել և ինչ նպատակով, և այդքանից հետո մեզ առաջարկել սկսել բանակցություններ, կորեկտ չէր լինի։ Ակնհայտ է, որ ինչ-որ ժամանակ միևնույն է բանակցություններ են լինելու, բայց հիմա իրավիճակը բոլորովին այլ է, և ես Լավրովին ներկայացրել եմ մեր, այսպես, տեսլականը, մեր տեսանկյունը խնդրի նկատմամբ իրադարձություններից հետո։ Բանակցությունների այս փուլը մենք սկսել ենք 9 տարի առաջ, 2007 թվականին, և այդ 9 տարիներից առնվազն 4-ը եղել են շատ ինտենսիվ տարիներ բանակցությունների համար, և այն ժամանակ ակտիվ ներգրավվածություն է ունեցել նաև Ռուսաստանի նախագահը, այսօրվա վարչապետը Դմիտրի Մեդվեդևը, և բազմաթիվ անգամներ շատերին թվում էր, թե մենք մոտ ենք արդեն փաստաթուղթ ստորագրելուն։ Իսկ 2011 թվականին Կազանի հանդիպումից առաջ գրեթե բոլորը համոզված էին, որ հիմա փաստաթուղթ է ստորագրվելու։ Այն աստիճանի, որ Միացյալ Նահանգների նախագահը, Ֆրանսիայի նախագահը հորդորեցին և ինձ, և Ալիևին, իսկ Ռուսաստանի նախագահի անմիջական մասնակցությամբ ներկայանալու այդ հանդիպումը, լինել վճռական և ստորագրել այդ փաստաթուղթը։ Իմ մասնագիտությունը գուշակություններ անելը չէ, բայց այդ հանդիպումից առաջ ես արդեն Լավրովին ասել էի, որ այսպիսի մեծ ակնկալիքներ պետք չի ունենալ, և ադրբեջանցիները չեն ստորագրելու այս փաստաթուղթը ևս։ Ինչու՞։ Որովհետև արդեն մի քանի անգամ նույն Լավրովի այլ միջնորդների կարծիքով փաստաթուղթը գրեթե պատրաստ էր, բայց ամեն անգամ Ադրբեջանը հրաժարվում էր։ Մեր անձնական հանդիպումների ժամանակ Ալիևի հետ ես արդեն տեսնում էի, որ ինքը հակված է խնդիր այլ ճանապարհով լուծելու, և դա արդեն իմ համոզմունքն էր դարձել, և սա եթե ետ նայենք, տեսնենք, որ դա արդեն այն ժամանակ Ադրբեջանը սկսել էր հարստանալ կամաց-կամաց, և արդեն խոսում էր մեծ ռազմական բյուջեների մասին, այսինքն այս իրադարձությունները սպասելի էին, և սրա մասին մենք բազմաթիվ անգամներ տարիներ շարունակ խոսում էինք, ասում էինք, դիմում էինք համանախագաներին, դիմում էինք միջնորդ երկրների ղեկավարներին, որ տեսեք, հասունանում է գործողությունները, ժամանակն է վստահության միջոցառումներ ձեռնարկել, ժամանակն է վերահսկողություն իրականացնել, վերջը ժամանակն է հասցեական հայտարարություն անել, թե ով է խախտում հրադադարի կանոնները։ Can I ask then, there have been many reports in Russian
newspapers that Այդ դեպքում կարող եմ արցնել ռուսական մամուլում բազմաթիվ հրապարակումներ կան, որ Լավրովի առաջարկները ներառում են Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքներից հայկական ուժերի հեռացում եւ ռուս խաղաղապահների տեղակայում, որոնք որոշակիորեն կպահպանեն խաղաղությունը այնտեղ, այնտեղ ադրբեջանական ուժերի հաստատվելու փոխարեն։ Դա որևէ կերպ ընդունելի է Հայաստանի համար եւ երբեւե քննարկվել է։ Այդպես չի, բայց ես հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Եվ դա որոշակի հիմքեր ուներ, բայց անկեղծ պետք է ասեմ, որ գոնա այսպես ասեմ, որ կոռեկտ չի, այն լրագրողները, ովքեր աշխատում էին այդ հոդվածների վրա, նրանք շատ լավ չէին պատկերացնում իրավիճակը եւ քիչ տեղեկություններ ունեին։ Դրա համար մի տեսակ այսպես շիլաշփոթ էր իրենց ասած անհասկանալի։ Ես որ ասում էի հիմք կար, ինչ նկատի ունեի։ Իրոք Մանրիդյան սկզբունքները ենթադրում էին հետևյալ պատկերը։ Իսկ Կազանի փաստաթուղթը Մանրիդյան սկզբունքների վրա առած փաստաթուղթ էր, արդեն շատ ավելի ծավալուն։ Այն ենթադրում էր Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը ազատ կամ արտահայտության միջոցով եւ ասված էր, որ ազատ կամ արտահայտությունը անպայման պետք է ունենա իրավաբանական ուժ եւ այսպես մանրամասներ որոշակ։ Բայց ժամկետ նշված չէր, թե երբ պետք է տեղ ունենա այդ ազատ կամ արտահայտությունը եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ստանում էր ժամանակավոր կարգավիճակ, ժամանակավոր այն հատվածի համար, որ պետք է լիներ, այսինքն այդ փաստաթուղթը ստորագրելուց մինչև ազատ կամ արտահայտություն անցկացնելու պահը։ Ինչքան էլ տևեր, 5 տարի, 50 տարի, 500 տարի, այս փաստաթուղթը նաև նախատեսում էր, որ Լեռնային Ղարաբաղի ինքնապաշտպանության բանակը պետք է դուրս գար 5 տարածքներից եւ պետք է գային խաղաղապահ ուժեր, որպեսզի այլևս կոնֆլիկտ չլինի։ Բայց խաղաղապահ ուժերը պետք է տեղակայվեին ոչ թե այդ ազատագրված ողջ տարածքում, այլ կողմերի միջև։ Իսկ ազատված տարածքներ պետք է վերադառնար ադրբեջանական բնակչությանը։ Սա էլ երևի ինչ լսել են, չեն տեսել փաստաթուղթը եւ իրենց մակարդակն էլ այդքան ահերիք էլ, որ այդպես ներկայացնեն։ Եկեք հստակեցնենք, դուք որևէ դերակատարում տեսնում եք ռուս խաղաղապահների համար հիմա այս իրավիճակում, որպեսզի լարվածությունը թույլացվի կամ բախումները կանխվեն, չնայած որ բանակցությունների անմիջական հնարավորություն չկա այժմ։ Գիտեք, ես այդպիսի հնարավորություն չեմ տեսնում, եթե բանակցություններ չկան, ռուսական զորքը ինչպես պետք է հայտնվի Ղարաբաղում կամ Ղարաբաղի եւ Ադրբեջանի զորքերի միջեւ։ Ես այսպես եմ կարծում, որ ռուսական զորքը այստեղ կարող է հայտնվել կողմերից մեկի հրավերով, առնվազն։ Դեք ես կարծում եմ, որ ճիշտ կլինի պատասխանեմ նաև ձեր չտված հարցին, որովհետև այդպիսի հարցեր միշտ օթում էսպես ոնց որ ներկա են լինում։ Եվ իմ խորին համոզմունքն է, որ Ռուսաստանին ձեռնտու չի լայնամասշտաբ ռազմական գործողություններ այս տարածաշրջանում։ Եվ մեզ էլ, մեր շահերից էլ չի բխում, որ մեր տարածաշրջանում այստեղ լայնամասշտաբ ռազմական գործողություններ լինեն, անկախ արդյունքներից։ Մենք փոքր երկիր ենք եւ մենք կարող ենք շատ անդառնալի կորուստներ ունենալ։ Մենք պարտավոր ենք ռազմական գործողություններ վարել, կռվել միայն այն դեպքում, երբ պարտադրված ենք, երբ այլ ելք չկա։ Դեք ինչու եմ ասում, որ Ռուսաստանին ձեռնտու չի լայնամասշտաբ ռազմական գործողություններ, որովհետև երբ որ այս 4 օրվա նաև իրադարձություններն են, այսպես վերլուծում, տեսնում եմ, որ Ռուսաստանը վարում է գոնե մեդիա ոլորտում, գոնե հայտարարությունների մակարդակով, այսպես հավասարակշռված քաղաքականություն, մեր նկատմամբ եւ Ադրբեջանի նկատմամբ։ Չնայած նրան, որ մենք Ռուսաստանի հետ ունենք ստրատեգիական պայմանագիր, իսկ ինչպես ռուսական պաշտոնյաներն են արտահայտվում, Ադրբեջանը հանդիսանում է նրանց ստրատեգիական գործընկեր։ Մենք դա ստրատեգիական դաշնակից, Ադրբեջանը ստրատեգիական գործընկեր։ Այսպես նրանք պահպանում են հավասարակշռությունը
եւ Հայաստանում կա որոշակի դժգոհություն հասարակական եւ Ադրբեջանում կա որոշակի դժգոհություն հասարակական բայց եթե նրանք կողմ դառան երկու երկրներից մեկում դժգոհությունը շատ ավելի մեծ է լինելու իսկ դա նրանց պետք չէ So do you see any prospects Մոտ ապագայում որևէ հեռանկար տեսնում եք հանգուցալուսման համար բանակցություններ անցկացնելու հույս կա, թե սա վերածվելու է սառեցված չլուծվող հակամարտության։ Հենց եւ Լավրովին եւ համանախագաներին, երբ որ մի քանի օր առաջ այստեղ էին, ես դա էի ասում։ Ի վերջո, իհարկե, խնդիրը պետք է լուծվի բանակցային ճանապարհով։ Բայց որպեսզի սկսվեն այդ բանակցությունները, Անհրաժեշտ է, որպեսզի նախ համանախագաները վստահության որոշակի միջոցառումներ անցկացնեն, հաջորդ անհրաժեշտ է, որ նրանք հանձնառություն ստանձնեն, որ այդ վստահության միջոցառումները, հետաքննության մեխանիզմները տեսնելուց հետո նրանք հասցեական հայտարարություններ կանեն, թե ով խախտեց ուրեմն հրադադարի պայմանագիրը, Եվ երրորդ մենք երաշխիքներ պետք է ունենանք, որ այլևս այսպիսի խախտումներ չեն լինելու։ Հակառակ պարագայում անիմաստ են բանակցությունը։ Մենք բանակցություններ սկսենք այնտեղ, զինվորականները այստեղ պատերազմ։ Որտեղ եք այդպիսի բան տեսել։